Բարի օր, ապե։ Բարի օր, ախպեր ջան։ Մի հատ հաց տուր։ Ցավդ տանեմ, էզի շինանյութի խանութ ա, դե ինչ հաց։ Ոնց։ Հիմա ինձ հաց չես տալի։ Ապեր, ասում եմ շինանյութի խանութ ա, էս քեզ ուր դուց հաց տամ։ Բարի օր, ապե։ Բարի օր, ախպեր ջան։ Մի հատ հաց տուր։ Ախպեր, դե երեկ ասեցի էլ, էսի շինանյութի խանութ ա, էս քեզ ուր դուց հաց տամ։ Ալա ոնց, հիմա ինձ հաց չես տալի։ Ախպեր, էս ինչ ես անում օրը ցերեկով, ստեղ հաց չկա։ Շեֆ ջան, կարելի ա։ Ասա։ Շեֆ ջան, էս 2 օր ա մի հատ կլիենտ ա գալի, հաց ա ուզում։ Ասում եմ, ստեղ հաց չկա, բռնում ինձ տփում ա։ Էս ինքն ա արել։ Հա բա ինչ արել ա, վիճակս նայ։ Բա հիմա էս ինչ անեմ։ Ուրեմն ինձ խանութում ղալմաղալ, կռիվ, մռիվ, քաղմաս, մաղմաս պետք չի։ Կասայից փող ես վերցնում, գնում ես դիմացի խանութից հաց ես առնում ու դնում ես մոտը։ Որ գա էլի հաց ուզի, տուր, թող շառը քաշի գնա։ Եղավ, շեֆ ջան, փողը կասայից։ Բարի օր, ապե։ Բարի օր, ապեր ջան, էս ա քո հացը։ Չէ, հաց պետք չի, հացը կողի դեղատնից արդեն առել եմ։ Ինձ մի հատ սմետան տուր։ Ես ինչ ես անում։